Տեխնոլոգիական նորություններով հետաքրքրված մարդիկ Հայաստանում ամեն տարի աշնանը սպասում են DigiTec Expo ցուցահանդեսին։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը երկրի տնտեսության գերակա ճյուղերից է, եւ այսօր նրա վրա է սևեռված կառավարության, սփյուռքի եւ ոլորտով հետաքրքրված ներդրողների ուշադրությունը։ Հայաստանը ոչ ուղղակի պակաս ունի, ոչ աշխատանք սիրող մարդի պակաս ունի, բայց իրար հետ աշխատանքի այդ բանը ոչ պետք է ավելի շատ քաջալերվի, որ իրար հետ ավելի բաց, ավելի իրար զորավի կանգնելով աշխատանք։ DigiTec Expo-ն հայկական ամենամեծ հարթակն է, որտեղ նորարարները, գյուտարարները, ծրագրավորողներն ու ստեղծարարները ցուցադրում են իրենց մտքի արգասիքը։ Հայկական պլանշետներ, անոթաչու թռչող սարքեր, ռոբոտներ, բանակին աջակցող օպերացիոն համակարգեր, վիրտուալ համալսարան։ Մեր application-ը, այսպես ասեմ, all included-ա, ինչպես Instagram-ը կամ Photoshop-ը, այսինքն կա social network, կա collage, կա editor, կա drawer, դա ինձ թվում է մեզ սարքում է unique։ Ներբեռնողների մեծ մասը Եվրոպայա, Հնդկաստան ունենք բավականին մեծ խումբ, Ամերիկայում բավականին շատ են ներբեռնողները։ Երկու օրվա ընթացքում այցելուները նաև նվերներ են ստանում, անվճար բեռնելով հայ մասնագետների ստեղծած ծրագրերը, հավելվածները, խաղերը։ DigiTec Expo-ին այս տարի առաջին անգամ ներկայացել է Զանգի հայկական ընկերությունը, որը Skype-ի, Viber-ի եւ անվճար տեսազանգեր իրականացնող այլ ընկերությունների մրցակիցն է։ Դու կարող ես զանգել, տեղափոխել ցանկացած տիպի ինֆորմացիա եւ դա ամբողջը անվճար։ Եվ եթե նայենք այսպես փիլիսոփայական տեսակետից, ինչի պետք է ինֆորմացիան լինի վճարովի։ Հայկական ինժեներական միտքը միշտ էլ մեծ պահանջարկ է ունեցել աշխարհում։ Պրոֆեսիոնալ շախմատիստները կարևոր խաղերից առաջ մարզվելիս արկա ծրագրերից նախընտրում են Հայաստանում ստեղծվածը։ Ինքը բավական ուժեղ է խաղում, փորձեցինք ուժերը, բնականաբար պարտվեցի, քանի որ այսօրվա դրությամբ գրեթե անհնար է մրցակցել համակարգչի հետ, բավականին հետաքրքիր համար պայքարում է։ Հայկական շախմատային վերլուծական ծրագրի հեղինակը մաթեմատիկոս ծրագրավորող Քրիստափոր Գրիգորյանն է։ Ծրագրի հիմքում մաթեմատիկան է, համակցված շախմատային քայլերով։ Սա գուցե իր տեսակի մեջ եզակի է, որովհետև ունի շատ հզոր տվյալների բազա արդեն հավաքած, ինքնակատարելագործվող ծրագիր է ստացում, որը անթադ խաղալով հավաքում է ահռելի քանակով տվյալներ։ Տեղեկատվական տեխնոլոգիաների առաջընթացը ոգևորում է հատկապես երեխաներին։ Ավագ դպրոցում ռոբոտիկայի ժամերին աշակերտները պատրաստում են ռոբոտներ, փորձելով օգտակար լինել հայոց բանակին։ Սկզբից որոշել էինք պատրաստել շախմատ խաղացող ռոբոտ, սակայն որոշեցինք ավելովա բանակին օգնական ռոբոտ ստեղծել եւ անունն էլ դրեցինք որ բանակին օգնական ռոբոտ, որպես հապաղում։ Մեր ռոբոտը կարողանում է հետախուզել ճշնամու սահմանները, նկարահանել, ունի նաև ռունդ նետելու հնարավորություն, ունի նաև դեղերի համար նախատեսված հատուկ դարակ, որ կարող է զինվորներին առաջին բուժողություն ցուցաբերել։ Միացյալ Նահանգներում հայտնի հայ գործարար Ալ Եսայանը ներդրումներ է կատարում հենց հայկական IT ոլորտում։ Ամեն տարի մասնակցում է DigiTec-ին, նկատելով հայ մասնագետների մտքի առաջընթացը։ Վերջնական ժամանակներում արդեն մի մեծ նվաճումներ ենք ունեցել Triad-ան Shadowmatic խաղով, որ Apple-ի բանը award-ը շահեց, Arlupan, որ եղավ աշխարհի 9 առաջատար կամպեներից, որ virtual reality մեջ են, Burbank-ի մեջ նորեն հայ CEO-ի միջոցով Service Titan-ը $18 million փող գրավեց իրենց կամպանի մեջ, Pixart-ը, ես DigiTec արդեն քանի տարիներ գալիս եմ, տեսնում էլ ավելի նորավոճ product-ներ, էլ ավելի նորավոճ, և ավելի, զգում եմ, որ ավելի մարդկանց ինքնավստահությունը շատացել է, բնիկ հայաստանցիների ինքնավստահությունը IT ոլորտի մեջ հաջողակ լինելու եւ աշխարհի մակարդակին հաջողակ լինելու ավելի եմ տեսնում ավելի ինքնավստահություն։ Կովկասի տարածաշրջանի տեղեկատվական եւ հեռահաղորդակցության տեխնոլոգիաների ամենամեծ ցուցահանդեսին DigiTec Expo-ին այս տարի մասնակցել է մոտ 130 ընկերություն։ Ցուցահանդեսը 2 օր ունեցել է 30,000 այցելու։